Ես Արման Հարությունյանն եմ, Regius Munchi Grand Master ուսուցիչ 2008 թվականից։ Ունեմ 100-ից ավելի աշակերտներ, թե Հայաստանում, թե արտերկրում։ Ռեկին դա տիեզերական կենսական էներգիա է։ Այս ուսմունքը մարդուն տալիս է հնարավորություն լինել ավելի առողջ, երջանիկ, հաջողակ։ Ռեկի մասին գրված են բազմաթիվ գրքեր։ Այն տարածված է ամբողջ աշխարհում։ Ռեկին դա հին ուսմունք է, բայց նա ապրում է իր զարգացումները, և ես էլ նրա հետ զարգանում և կատարելագործվում եմ։ Սիրով կկիսվեմ իմ հին և նոր գիտելիքներով։